Բարև ձեզ, դուք դիտում եք ռադիո առողջարան հաղորդումը լրատվական ռադիոյի եթերում, ես Տաթևն եմ Արաքելյան։ Այսօր հյուրընկալել եմ Միքայելյան համալսարանական կլինիկայի, Աջափնյակ բժշկական կենտրոնի եւ Իքմոր կլինիկայի օրթոպեդ վնասվածքաբան Սեդրակ Նարիմյանյանին։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք, շատ հաճելի է մեր տաղավարում ձեզ տեսնել։ Եվ առաջին հարցը նախ ուզում եմ հասկանանք, թե ինչ ասել է ոտնաթաթի վիրաբուժություն եւ ինչ ընդգրկում ունի սա։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ոտնաթաթի վիրաբուժությունը դա օրթոպեդիայի ճյուղերից մեկն է։ Ներկայումս աշխարհի բոլոր առաջատար երկրներում ինքը համարվում է առանձին մասնագիտություն։ Իհարկե Հայաստանում մենք չունենք առանձին ոտնաթաթի վիրաբուժություն, դրանով զբաղվում են վնասվածքաբան օրթոպեդները։ Ոտնաթաթի վիրաբուժությունը զբաղվում է ոտնաթաթի տարատեսակ բնածին եւ ձեռքբերովի դեֆորմացիաների բուժմամբ։ Ինչի համար է առանձնացվել այս դիսցիպլինը, այս օրթոպեդիայի ճյուղը, որտեղ ոտնաթաթ ունի բավականին բարդ կառուցվածք, բավական է ասել, որ ոտնաթաթը կազմված է 28 ոսկրից եւ 33 հոդից եւ ավելի քան 100-ից ավել կապաններից եւ ջլերից։ Եվ այդ բոլոր համակարգերը գործում են միմյանց հետ համահունչ եւ բնականաբար որևէ տեղամասում ախտաբանական օջախի կամ որևէ դեֆորմացիա առկայության դեպքում խնդիրը փոխվում է ամբողջ ոտնաթաթի բիոմեխանիկային։ Այդ առումով առանձնացրել է առանձին մասնագիտություն որպես ոտնաթաթի վիրաբուժություն։ Նաև էսթետիկ խնդիր ունի սա։ Տեսեք, էսթետիկ խնդիր միանշանակ ունի, որովհետև ոտնաթաթի ցանկացած դեֆորմացիա ինքը բերում է էսթետիկ խանգարումների, բայց առավել կարևոր է ոչ թե ոտնաթաթի էսթետիկան որպես հիվանդության արտահայտություն կամ որպես կանանց համար դե կարևոր էսթետիկան է։ Բան չունեմ ասելու, բայց ամեն դեպքում նպատակը նաև բուժման ոչ թե էսթետիկայի վերականգնելն է, այլ ոտնաթաթի նորմալ բիոմեխանիկայի վերականգնում։ Իսկ էսթետիկան հիվանդները բուժման արդյունքում, այսպես ճակերտավոր ասած, ստանում են որպես բոնուս, հա։ Որպես շահույթ, հա։ Որպես շահույթ։ Շատ լավ։ Խնդրել եմ նաև նշեք այն բոլոր հիվանդությունները, խնդիրները, որոնց առավել շատ են ձեզ դիմում, որոնք առավել շատ են հանդիպում եւ վերջին շրջանում առավել շատ խոսում են այսպես կոչված ժողովրդի մեջ, հա, տարածված կոճի մասին, որը ոչ միայն կոճ է, այլ նաև մի ամբողջական հիվանդություն համակարգ։ Որպեսզի հասկանանք հիվանդությունների բնույթը, ոտնաթաթի դեֆորմացիաները, ոտնաթաթը բաժանում են 3 մասի՝ առաջային հատված, միջային հատված եւ հետին հատված։ Եվ այդ տարբեր սեգմենտներում եւ առաջային հատվածում եւ միջին եւ հետին դեֆորմացիաները տարբեր են լինում, հա։ Իհարկե առավել հաճախ հանդիպող դեֆորմացիաները դրանք առաջային հատվածի դեֆորմացիաներն են։ Ձեր նշած կոճեր, այսպես կոչված, բժիշկներս մենք դա անվանում ենք հալուքս վալգուս, դա առավել հաճախ հանդիպող դեֆորմացիան է ոտնաթաթի, ոտնաթաթի դեֆորմացիաները, եթե մենք համաշխարհային վիճակագրությամբ նայենք, մոտավորապես 70-80% առաջնակի դիմելությունը կազմում են հալուքս վալգուսով հիվանդները։ Սակայն այստեղ պետք է նշել, որ եւ առանձին դեֆորմացիաներ ոտնաթաթում գոյություն չունեն, հա։ Նույն հալուքս վալգուսը ինքը համակցված հիվանդություն է, ինքը համակցված դեֆորմացիա է, որը երբեմն արտահայտվում է եւ առաջային հատվածի եւ միջին եւ հետին հատվածի դեֆորմացիաներով։ Եվ այստեղ, քանի որ առավել արդիական խնդիրն է այսօր ոտնաթաթի վիրաբուժության մեջ հալուքս վալգուսը, պետք է նշեմ, որ հալուքս վալգուս որպես առանձին հիվանդություն, առանձին դեֆորմացիա այսօր ամբողջ աշխարհում չի դիտարկվում։ Դա լայնակի հարթաթաթության, հա, կա երկու տեսակի հարթաթաթություն, երկայնակի հարթաթաթություն, որը որ բոլորս գիտենք, հա, երբ որ ոտնաթաթի տակը տափակում է, այսպես ասած, ժողովրդի լեզվով ասած, եւ կա լայնակի հարթաթաթություն, այսինքն երբ որ մենք առաջային հատվածի ոտնաթաթի լայնակի կամարը սկսում է իջնել, հա, դիմացի հատվածը սկսում է փռվել, դրա հետևանքով առաջանում են տարատեսակ դեֆորմացիաներ։ Հալուքս վալգուսը այդ լայնակի հարթաթաթության հետևանք, ինքը առանձին դեֆորմացիա չէ։ Այսինքն այստեղ խնդիրը պատճառի հետևանքն է, հա։ Այո, եւ այստեղից էլ շատ կարեւոր կարելի է եզրակացություն անել, հա, то есть եթե մենք բուժման ընթացքում փորձենք ընկնել հալուքս վալգուսի ուղղելուն, ուղենք ընդամենը բութ մատը եւ չվերականգնենք լայնակի հարթաթաթությունը, արդյունքը հետևանքը բուժեցինք, պատճառը մնաց։ Եվ արդյունքը լինում է իհարկե անբավարար այս դեպքերում։ Ու նախկինում այդպես էլ արվում էր, իհարկե նախկին մեթոդները, եւ հիմա մենք այդ խնդիրներին նայում ենք որպես ընդհանուր կոմպլեքսային տեսանկյունից։ Հալուքս վալգուսի նույն օրինակով կարող եմ ասել, որ
շատերի համար տարօրինակ կարող է թվալ, բայց սակայն նույն առաջի մատի ներաճած եղունգը շատ հաճախ վկայում է ոտնաթաթի հետին հատվածներում դեֆորմացիայի մասին, միշտ ուղեկցում է հետին հատվածների դեֆորմացիայով։ Մյուս լայնակի հարթաթաթության տեսակներից է փոքր մատերի դեֆորմացիաներ, հա, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 5-րդ, այստեղ կարևոր նշաններից է, որ առաջի ախտանիշներից է ոտնաթաթի ներբանային մակերեսին, հա, ներքևի հատվածում կոշտուկների առկայությունը։ Այլ ունենք հիվանդներ, հիմնական միքական սեռի ներկայացուցիչներ, ովքեր տառապում են այդ կոշտուկներից, անդադ այցելում են կոսմետոլոգներին, կատարում ինչ-որ կոսմետոլոգիական պրոցեդուրաներ, բայց 1 ամիս, 2 ամիս անց կրկին նորից վերադառնում են կոշտուկները, որտեղ այստեղ խնդիրը ավելի խորքային է, հա, պատճառը գալիս է նորից լայնական հարթաթաթությունից, այսինքն տեսեք, այստեղ մենք ունենք կամարը կառուցված է այնպես լայնակի կամարը, որ մեր մոտ հենարանային է դառնում առաջի եւ 5-րդ մատը, այսինքն նորմայում, երբ որ մենք ոտնաթաթը հենարանի վրա ենք դնում, ինքը 2-րդ, 3-րդ, 4-րդ մատերը չեն հենվում։ Լայնակի հարթաթաթության ժամանակ, երբ որ կամարը սկսում է իջնել արդեն, հենարանային են դառնում նաեւ 2-րդը, 3-րդը, 4-րդը։ Եվ քանի որ այդ գլխիկները նախատեսված չեն այդպիսի ծանրաբեռնվածություն, այս առաջային հատվածը աշխատում է ամբողջ մանունի ծանրաբեռնվածության տակ, օրգանիզմը որպես կոմպենսացիա առաջացնում է այդտեղ մաշկային գիպերգերատոզներ, այսպես կոչված կամ կոշտուկ։ Ինքն իրեն օգնում է, այսպես ասենք։ Այո, այսինքն կոշտուկների առկայությունը ոտնաթաթի ներբանային մակերեսին երբևիցե չի լինում ինչ-որ դերմատոլոգիական խնդիրների կամ հետևանքով։ Այն միանշանակ հանդիսանում է լայնական հարթաթաթության նշաններից մեկը եւ այստեղ պահանջում է կոնկրետ բուժում, այսինքն լայնական հարթաթաթության, լայնական կամարի վերականգնում։ Կլինի դա վիրահատական, թե ոչ վիրահատական եղանակով։ Իզոտ մեխանիկական կոշտուկների հեռացում իհարկե անարդյունավետ է եւ անմաս ժամանակի այո, ժամանակավոր, ընդհանրապես ժամանակավոր։ Սիրելի ռադիոլսողներ, միջև հաջորդ հարցին անցնել, ուզում եմ տեղեկացնել, որ զրուցակցիս հետ կապ հաստատելու համար գործում է 094 10 7085 հեռախոսահամարը։ Դուք այսպես նշեցիք, հա, եւ ոչ միայն դուք, բոլոր մասնագետները միաբերան նշում են, որ ցանկացած խնդիր ունի իր պատճառը եւ եթե չենք լուծում պատճառը, հետեւաբար հետևանքների վերացումը սրանք ժամանակավոր լուծումներ են եւ ոչ արդյունավետ, հա։ Ես ուզում եմ խոսենք այդ պատճառների մասին, թե որոնք են դրանց առաջացման պատճառները եւ նաեւ տարածվածության մասին, հա, որքանով են սրանք տարածված։ Ներողություն, տարածված են, թե սկսել ենք ել ավելի ուշադիր լինել, ել ավելի հետևողական լինել եւ ավելի շատ խոսել այդ մասին։ Եթե նայենք վերջին տարիների տենդենսը, իհարկե հիվանդների քանակը դիմելիությունը ավելացել է։ Դա երկու գործոններ էստեղ իհարկե դերակատարում ունեն եւ դեֆորմացիաների քանակն է մեծացել եւ կարելի ասել, որ որոշ չափով բժշկի դիմելու կուլտուրան մեծացել է մեր ազգաբնակչության մոտ։ Ձեր հարցին ես ուզում եմ սկսել ավելի շուտ տարածվածության մասին խոսելուց, որովհետև այստեղ շատ հետաքրքիր պատճառ-հետևանքային կապ կա։ Եթե մենք դիտարկում ենք կոնկրետ առաջային հատվածի դեֆորմացիաները, իսկ ընդհանուր դեֆորմացիաների տարածվածությունը կարանք դիտարկենք կոնկրետ առաջային հատվածի հալյուքս վալգուսի լայնական հարթաթաթության տարածվածության տեսանկյունից, այստեղ իհարկե գերակշռությունը կազմում են կանայք։ Եվ մեր մոտ, այո, կարելի ասել, որ այս դեպքում այո, եւ եթե վիճակագրությունը նայենք, մոտավորապես 90-ից 95% են կազմում կանայք ոտնաթաթի առաջային հատվածի դեֆորմացիաներ։ Գուցե նաեւ կոշիկներն են մեղավոր։ Այդտեղ արդեն գանք հիմնական հարցին, հա, ինչն է պատճառը ոտնաթաթի դեֆորմացիաների։ Տեսեք, ինչպես դուք նշեցիք, բոլորը համոզված են, իհարկե ոչ բժիշկների մասին է խոսքը, թեկուզ ցավոք սրտի կան բժիշկներ, որոնք նույնպես այդպես են համարում, որ ոտնաթաթի դեֆորմացիաների ավելի կոնկրետ առաջային հատվածի դեֆորմացիաների հալյուքս վալգուսի պատճառը կոշիկներն են, սակայն պետք է ասեմ, որ կոշիկները ոչ մի նշանակություն չունեն դեֆորմացիայի առաջացման։ Այստեղ հիմնական պատճառը դա ժառանգական նախատրամադրվածությունն է։ Այսինքն գենետիկան։ Եթե գենետիկորեն մեր մոտ ծրագրավորված է, որ ոտնաթաթը պետք է ունենա տվյալ դեֆորմացիան, ինքը միանշանակ կունենա։ Անկախ նրանից մենք ճիշտ կոշիկ ենք հագնում, թե ոչ։ Այո, կոշիկները լավագույն դեպքում, ճակերտավոր ասած լավագույն դեպքում, իրանք կարող դեֆորմացիան արագացնեն կամ ավելի ծանրացնեն, բայց ոչ մի կերպ կոշիկները չեն կարող ազդել, չեն կարող առաջացնել դեֆորմացիաներ, հա, որտեվ եթե նայենք երկու
կանանց դիտարկենք, որոնք երկուսն էլ հագնում են բարձրակրունկներ, մեկի մոտ լինում է լայնակի հարթություն, մյուսի մոտ չի լինում։ Եվ այստեղ եթե ավելի խորը մենք պացիենտների հետ զրուցում ենք, իրենք էլ այսպես հարազատների շրջանում անալիզ են անում, միանշանակ մոտակա կամ հեռակա որևէ հարազատի մոտ հալուքս վալգուս կամ լայնակի հարթություն որևէ ախտանիշ լինում է։ Իսկ դատապարտված է կինը ծնվում արդեն, հա, եթե կա հարազատների շրջանում։ Տեսեք, այստեղ պատճառը գենետիկան է, ինչի համար է կանանց մոտ ավելի շատ լինում, հա, նույնիսկ որ տղամարդկանց մոտ էլ է լինում, բայց ինչի համար է հենց կոնկրետ կանանց մոտ լինում, դա էլ ունի իր բացատրությունը։ Հիմնական բացատրությունը նա է, որ կանանց մոտ կապանային համակարգը ի սկզբանե թույլ է, հա, ձեր ասած կինը ավելի խոցելի է, կնոջ ոտնաթաթը ավելի խոցելի է եւ կնոջ կյանքում մենք ունենք երկու, այսպես ասած, բեկումնային պահ, հա, որը որ նպաստում է դեֆորմացիաների առաջինը դա ընդունենք ընդհանուր ղիղությունը եւ ծննդաբերությունը երկուսը միասին, որի ընթացքում առաջանում ընդհանուր կապանային համակարգի թուլություն, այդ թվում նաեւ ոտնաթաթերի եւ երևի թե թույլ տվեք հիշակեմ դաշտանադադարի շրջանը։ Այո, եւ մենոպաուզան, հորմոնային ֆոնի փոփոխությունը ազդում է ամբողջ հենաշարժական համակարգի վրա, իսկ եթե մենք ոտնաթաթը դիտարկում ենք որպես հենաշարժական համակարգի կարելի ասել առաջի շարժիչ օղակը, առաջի ախտանիշներից մեկը հենց լինում է ոտնաթաթում։ Իհարկե եւ հղիությունը եւ մենոպաուզան իրենք պատճառ չեն։ Սրանք ընդհանրապես գործոններ են, որոնք արդեն իսկ գենետիկորեն դետերմինացված այդ նախատրամադրված դեֆորմացիաներին կարելի ասել արտնասնում են, հա։ Բժշկությունը, ես չեմ սխալվի, եթե ասեմ, որ գիտության առավել արագ զարգացող ուղղություններից է եւ չկա գրեթե մի շրջան, որ մենք նորությունների, նոր մեթոդների մասին չլսենք կամ չխոսենք, հա։ Ես ուզում եմ խնդրել ներկայացնեք այս ոլորտում ինչ նոր տարբերակներ, ինչ ժամանակակից մեթոդներ է առաջարկում ժամանակակից բժշկությունը եւ արդյոք սրանք կարող ենք համարել լուծելի խնդիրների շարքից։ Ներկայումս խոսքը վերաբերվում է իհարկե եւ մեր առողջապահական համակարգին, ոտնաթաթի վիրաբուժության հասանելի բոլոր տեխնոլոգիաները առկա են մեզ մոտ։ Եթե նորից վերադառնանք ավելի, այսպես ասած, ծեծված թեմային առաջային հատվածի դեֆորմացիաներին, միայն բութ մատի, հա, առաջին մատի շտկման մոտավորապես 300-ից ու ավել վիրատական եղանակներ կան ուղղման։ Իհարկե դրանց մեծ մասը հիմա արդեն իսկ ունի պատմական նշանակություն, սակայն այդ 300-ից կարելի առանձնացնել մոտ 10-ից 15-ը, որոնց դեպքում հաջողվում է ոտնաթաթի առաջային հատվածը ամբողջությամբ վերականգնել, հա, անատոմիան վերականգնել։ Ինչա նշանակում բուժում, հա, բուժման սկզբունքը հետևյալն է, այսինքն առաջային հատվածի անատոմիայի վերականգնում։ Այստեղ եթե մենք խոսում ենք բութ մատի ծռվածության մասին, առաջին մատի ծռվածության մասին, հալյուքս վալգուսի մասին, կոճ ասվածը, եթե մենք բուժման նպատակը լինի կոճը հեռացնել, իսկ մենք անատոմիան չենք վերականգնում ոտնաթաթի, մենք ունենք շատ կարճատև եւ անարդյունավետ հեռակա արդյունքներ, հա։ Նախկինում ինչի համար եմ ասում, որ այդ 300 մեթոդներից մեծամասամբ իրանք պատմական պատմության գիրկն են գնացել, որովհետև դրանք հենց այդ սկզբունքով էլ առաջնորդվել են, այսինքն այստեղ խնդիրը եղել է առաջինը վերականգնել ոտնաթաթի տեսքը, էսթետիկան, դեր ասած, բայց ոտնաթաթը կարող ենք սենց իհարկե ոտնաթաթը պետք է գեղեցիկ տեսք ունենա, բայց ոտնաթաթը պետք է ճիշտ քայլի։ Առաջին նպատակը դա է։ Դրա համար ներկայումս գոյություն ունեցող այդ ժամանակակից եղանակները թույլ են տալիս վերականգնել ոտնաթաթի ճիշտ անատոմիան, դրա հետ զուգահեռ իհարկե նաև տեսք, արտաքին տեսք, որ շատ ավելի կարևոր է, քանի որ հիմնականում կանանց մոտ է հանդիպում։ Ներկայումս այդ վիրահատությունները կատարվում են ժամանակակից տեխնոլոգիաներով, նորագույն իմպլանտների օգտագործմամբ, որը առկա է նաև մեզ մոտ, ինչի հնարավորություն է դա տալիս, որ բավականին կրճատում է վերականգնողական շրջանը։ Եթե էլի վերադառնանք պատմության գիրկը, նախկինում այդ հետվիրահատական շրջանը բավականին տանջալից էր հիվանդների համար, երկարատև, նույնիսկ 2-3 ամսով հիվանդները կրում էին գիպսակապեր, տեղաշարժվելու խնդիրներ էր առաջանում։ Իսկ հիմա նորագույնս մեթոդների օգտագործմամբ, նոր իմպլանտների օգտագործմամբ հիվանդները սկսում են քայլել վիրահատության հաջորդ օրը կամ առավելագույնի 2-3 օր հետո,
չի տեղադրվում գիպսակապեր, բացառապես գիպսակապեր հիմա չի տեղադրվում առաջային հատվածի վերականգնումից հետո եւ ընդհանրապես հատուկ կոշիկներ են կրում, հատուկ օրթոպեդիկ կոշիկներ են, բարոկի կոշիկներ են դրանք կոչվում, այդ կոշիկներով հիվանդները քայլում են մոտավորապես ամիս ու կես, 6 շաբաթ, 6 շաբաթ անց հագնում են արդեն իրենց սովորական կոշիկները, ու մենք թույլ ենք տալիս հագնել արդեն վերադառնալ ամբողջական ֆիզիկական ակտիվության 3-րդ ամսվանից սկսած, 4-րդ ամսվանից սկսած արդեն կարելի է զբաղվել սպորտով։ Իսկ 4-րդ, 6-րդ ամսվանից սկսած արդեն կարելի է կրել նաև ցանկացած տիպի բարձրակրունկներ, ինչ բարձրության, որ հիվանդը նախապատվություն։ Իսկ այն 2 ամիս հետո, երբ արդեն կարելի էր այդ 6 շաբաթ հետո, հա, կարելի էր հագնել նախընտրելի կոշիկը։ Դա պետք է լիներ լրիվ ցածր, թե որոշակի բարձրություն էլի ցանկալի։ Տեսեք, եթե կոշիկների տեսանկյունից մենք նայենք, մենք խորհուրդ ենք տալիս հիվանդներին կրել իրենց կոշիկները, սակայն իրենց կոշիկների մեջ ընտրել համեմատաբար առաջային հատվածը հիմնականում լայն լինի, այո։ Ինչ վերաբերվում է Փաստորեն ցանկալի ամառը վիրահատվել։ Չէ, այստեղ չկա եղանակային ինչ-որ սեզոնային նախընտրություն չկա, դա ավելի շուտ հիվանդի նախընտրությունն է, որտեղ այդ նույն կոշիկները օրթոպեդիկ, որոնք որ կրվում են այդ առաջի 1.5 ամսվա 6 շաբաթվա ընթացքում, իրենք հնարավորություն են տալիս դրանք հագնել դրսում, то есть հիվանդը կարա ակտիվ գնա աշխատանքի, որևէ խնդիր չկա։ Իսկ տանը ինչ պետք է հագնի։ Տանը հագնում, այո, այդ կոշիկները նախատեսված են քայլելու համար միայն։ Այսինքն եթե չի քայլում հիվանդը հանգստի պայմաններում, այդ կոշիկ կարելի չի հագնել։ Այսինքն կենցաղային գործեր անելու, աշխատանքներ անելու համար ինքը կարևոր չէ որտեղ է տանը դրսում, ինքը լինում է այդ կոշիկներով։ Այո, լինում է այդ կոշիկներով։ Ու այստեղ հիմնական խնդիրը մեր աշխատունակության վերականգնման հարցն է եւ հիմնական խնդրեմը աշխատունակության վերականգնման կապված ավելի շուտ այտուցների հետ։ Հետվիրահատական ցավերը 2-3 օր անց արդեն որևէ հետվիրահատական ցավեր չի լինում, այստեղ խնդիրը հիմնականում լինում է այտուցները, որոնք տևում են կարող են տևել մինչև 2-3 ամիս։ Եվ այն հիվանդները, այն պացիենտները, ովքեր որոնց աշխատանքը նստակյաց է, մենք խորհուրդ ենք տալիս աշխատանքի վերադառնալ ամիս ու կեսից ոչ շուտ։ Իսկ այն աշխատողները, նույն պացիենտները, ում աշխատանքը ոչ միայն նստակյաց կյանքը ավելի հնարավորություն է տալիս տեղաշարժվելու, իրենք մի փոքր ավելի նույն կարելի 3-րդ շաբաթվանից արդեն գնալ աշխատանքի։ Հասկանալի է։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ 094 10 7085 հեռախոսահամարով կարող եք կապ հաստատել զրուցակցիս հետ։ Եվ ես ուզում եմ նաև մի փոքր այս թեման առավել, հա, բացենք հաշվի առնելով, ինչպես նշեցիք, դրա շատ տարածուն ունենալը եւ հետաքրքրությունը, հա։ Հնարավոր է օրինակ մեկ ոդկը ունենա խնդիր, մյուսը ոչ, եւ հնարավոր է օրինակ այս շրջանում այս ոդկը վիրահատեցինք, լրիվ անցավ, խնդիրը լուծված է, մի որոշ ժամանակ հետո նոր հաջորդ ոդկը արդեն ահազանգի։ Դեֆորմացիաները առաջային հատվածի հիմնականում երկկողման են։ Հիմնականում լինում են երկկողման։ Եվ երբ դեֆորմացիան առաջանում է մի ոտնաթաթում, որևէ երաշխիք չկա, որ մյուսում չի ավելի հավանական է, որ մյուսում նորից կլինի։ Ուղղակի դեռ չի հասցրել, հա, զարգանալու։ Այո։ Այստեղ կան իհարկե դեֆորմացիայի տեսակներ, որոնք լինում են միակողմանի։ Ու խոսքը արդեն չի վերաբերում մենակ առաջային հատվածի դեֆորմացիաների, այստեղ շատ ավելի ակտուալ է հետին հատվածի, ոտնաթաթի հետին հատվածի դեֆորմացիաները, միջին հատվածի դեֆորմացիաները, առավել հաճախ հանդիպում են նման դեֆորմացիաները վնասվածքների հետևանքով, այսպես կոչված հետվնասվածքային դեֆորմացիաներ, բայց մյուս բոլոր դեպքերում, եթե մենք առաջային հատվածի մասին ենք խոսում, սովորաբար կարող եմ վիճակագրությամբ ասել 95% դեպքերում այդ դեֆորմացիաները լինում են երկկողմանի։ Միշտ լինում են երկկողմանի։ Եվ երկկողմանի դեպքում այստեղ բուժման տակտիկան էլի ընտրվում է կոնկրետ արդեն հիվանդի հետ համաձայնությամբ։ Իհարկե ավելի ճիշտ է վիրահատել երկու ոտքը միասին, ավելի միանգամից այդ շրջանը ավելի հիվանդի համար այդ վիրահատական ստրեսը ավելի արագ անցնում։ Այստեղ ուղղակի ավելի դժվար է ռեաբիլիտացիոն շրջանը, այդ հետվիրահատական շրջանը երկու ոտքի վիրահատելու դեպքում ավելի դժվար է։ Ու այստեղ արդեն ինդիվիդուալ հիվանդի հետ է որոշվում կոնկրետ վիրահատական տակտիկան։ Ես ուզում եմ նաև անդրադառնանք ոչ վիրահատական մեթոդներին։ Արդյոք դրանք կան եւ որքանով են արդյունավետ։
Ոչ վիրահատական մեթոդները այսպեսին են, հա, ոտնաթաթի դեֆորմացիաների բուժման, այսպես ասենք, կոնսերվատիվ ոչ վիրահատական բուժման հիմնական եղանակները դրանք ներդիրներն են, հա, ներդիրներ, որոշակի ֆիզիոթերապևտիկ պրոցեդուրաներ, բուժական ֆիզկուլտուրա, մարզումներ, հատուկ վարժություններ, բայց եթե խոսքը վերաբերվում է առաջին հատվածի մասին, լայնակի հարթաթարության, հալյուքս վալգուսի մասին, կարող եմ ասել, որ կոնսերվատիվ բուժումը, ոչ վիրահատական բուժումը եթե առավելագույն արդյունքը որ կարելի է սպասել դրանից, դա ուղղակի դեֆորմացիայի դադարեցումն է կամ տվյալ փուլում որոշակի զարգացման դանդաղումը, նույնիսկ դադարեցնելն է սխալ կլինի ասել, հա, եւ այստեղ կոնսերվատիվ բուժման որևէ տարբերակ չկա, այսինքն պատկերացնենք, հա, առաջի եւ երկրորդ մատերի հետ հիմնական նախագարշապարային ոսկրերը նորմալ անատոմիական առանց դեֆորմացիա պետքա լինեն զուգահեռ։ Այս դեֆորմացիայի դեպքում իրանց հանդեպ կազմում են անկյուն, այսինքն առաջին մատը թեքվում է դեպի ավելի դուրս։ Այստեղ որևէ կոնսերվատիվ միջոց իհարկե հնարավոր չի կիրառել, որպեսզի առաջին մատը դարձնեն զուգահեռ երկրորդին։ Որոշ հետվիրահատական շրջանում օգտագործվող այդ ներդիրները եւ այլն իրենք իհարկե արտարացված են, բայց նախավիրահատական շրջանում փորձել դրանցով բուժել, նամանավանց զբաղվել ինքնաբուժությամբ, չգիտեմ, հաշվառելով համացանցում բավականին sense գովազդային իհարկե շատ մեծ ինֆորմացիա կա, կոնկրետ հենց հալյուքս վալգուսի հետ կապված, բայց կարող եմ մեր ընկերներին ասել, որ դրանք բացարձակ ուղղակի բիզնես են։ Այո, որևէ արդյունավետ միջոց չկա կոնկրետ առաջային հատվածի ոչ վիրահատական բուժման։ Խնդիրը այլ է ուրիշ դեֆորմացիաների դեպքում, հա, մենք ունենք ոտնաթաթի հիվանդություն, որ կոչվում է պլանտար ֆասցիտ, այդ ժողովրդի մոտ ավելի ծանոթ բառը դա շպոռա կոչվածն է, հա, երբ որ կրունկոսկրի ներբանային մակերեսին առաջանում է ոսկրային գերաճ, իհարկե ներքևի հատվածում մենք ունենք պլանտար ֆասցիա, հատուկ ջլային պինդ կառուցվածք, որը որ հնարավորություն է տալիս ոտնաթաթի ամորտիզացիա քայլքի ժամանակ, բորբոքման տեղում առաջանում է ոսկրային գերաճ։ Այս դեպքում արդեն, նախկինում նման այս հիվանդության տակտիկան հիմնականում վիրահատական էր, հա, այսինքն պետք է կա այդ շպոռան, պետք է հեռացնել, ուրեմն հիվանդությունը արդեն էլ չկա։ Հիմա ամբողջ աշխարհում եւ պետք է արդեն ուրախությամբ նշեմ, որ նաեւ մեր մոտ Հայաստանում այդ տենդենսը փոխվում է, այդ հիվանդությունը ավելի շատ բժիշկներ սկսում են բուժել կոնսերվատիվ եւ համաշխարհային փորձն էլ ցույց է տալիս, որ ոչ վիրահատական բուժումը այս պարագայում ավելի արդյունավետ է, քան վիրահատական բուժումը։ Կոնկրետ դեպքեր, կոնկրետ հիվանդություններ։ Այո, միանշանակ, այստեղ պետքա համագործակցել, պետքա խորհրդակցել բժշկի հետ, պետքա խորհրդակցել մասնագետի հետ։ Գովազդային ինչ որ նկատառումներից ելնելով փորձել ինքնաբուժությամբ զբաղվել, հավաստիացնում եմ, որ որևէ արդյունք չի լինելու։ Մինչև վերջին հարցին անցնելը եւս մեկ անգամ հիշեցնեմ 094 10 70 85 հեռախոսահամարի մասին եւ ամփոփելով զրույցը ուզում եմ խնդրել նշեք այն կարեւոր ախտանիշները, որոնց դեպքում անհապաղ պետք է դիմել ոտնաթաթի վիրաբույժին։ Տեսեք, առաջին հիմնական անհանգստացնող ախտանիշը դա լինում է ցավը ոտնաթաթում։ Ցավ, հոգնածություն օրվա վերջում եւ իհարկե դեֆորմացիայի արկայությունը։ Այստեղ եթե հիվանդների տեսանկյունից մենք նայենք, կա երկու շատ կարևոր ասպեկտ, որը եւ ախտանիշների առումով է կարևոր եւ հետագա բուժման խոսքը վերաբերում առաջին էսթետիկային եւ ցավերին։ Եթե ոտնաթաթի շրջանում, հա, ոտնաթաթի առաջային հատվածում դուք ունեք ցավեր, պացիենտների մոտ սկսում են ցավեր հիմնականում երեկոյան ժամերին, սկսում են դեֆորմացիաներ, կամ եթե չկան դեֆորմացիաներ, առաջանում են կոշտուկներ ոտնաթաթերի շրջանում, միանշանակ պետք է դիմել մասնագետի, որտեղ նորից կրկնեմ այդ միտքը, որ ոտնաթաթի շրջանում կոշտուկները նամանավանդ ներբանային հատվածում, իրանք երբևիցե չեն լինում առանց պատճառի, հիմնականում դրանք լայնակի հարթաթաթության հետևանքներ են, որովհետև նման եթե հիվանդները երբեմն դիտարկում են դա զուտ որպես էսթետիկ խնդիր, հա, սակայն կարող եմ ասել, որ դեֆորմացիաները իրենց զարգացման
այսպես աստիճաններով եթե բարձրանանք, արդեն ամենածանր դեպքերում առաջացնում են դեֆորմացիաները խնդիրներ, որոնք արդեն ոտնաթաթի հետ կապ չունեն, հա, այսինքն ոտնաթաթի ռեսուրսները սպառվում են, բիոմեխանիկան ամբողջությամբ փոխված է եւ որպեսզի հենաշարժողական համակարգ կարողանա ապահովել այդ բալանսը, այսպես ասած, սկսում են վերել հատվածներում արդեն խնդիրներ, հա, եւ մենք ունենք շատ պացիենտներ ունենք, ովքեր ունեն օրինակ հարթաթաթություն եւ ունեն ողնաշարի խնդիրներ, ունեն ծնկանհոտի խնդիրներ։ Այսինքն խնդրի ոչ ժամանակին բուժելը առաջացնում է հենաշարժողական համակարգի մյուս սեգմենտներում խանգարումներ, որի դեպքում իհարկե այստեղ բուժումը ավելի ծանր է։ Ես պետք է նշեմ նաև ուրիշ բան, այստեղ շատ կարևոր է տարիքային, տեսեք, մենք նշեցինք, հա, հղիությունից հետո այդ ստրեսային իրավիճակը, մենոպաուզայից հետո դեֆորմացիաները խիստ տարբերվում են իրարից երիտասարդների մոտ եւ մեծահասակների մոտ։ Ցավոք սրտի դիմելությունը իհարկե ավելացել է մեր մոտ ոտնաթաթի խնդիրներով, սակայն մեծահասակների մոտ դիմելությունը մնում է էլի ցածր մակարդակի վրա եւ դա բավականին Որտե մեծահասակների մոտ ցանկացած ցավ համարվում է դե տարիքային։ Դե մեծացել ենք, պիտի այդպես է լինի ու բոլորի մոտ հենց այդպես էլ սկզբունք է տարվում։ Դա մեր մենտալիտետի հարցն է, բայց այդտեղ կա, եթե բժշկական տեսանկյունից ենք նայում, խնդիրը բավականին լուրջ է, ինչ առումով, որ երիտասարդների մոտ, քանի որ ոսկրային համակարգը ու դեֆորմացիայի պարագայում ոսկրային համակարգը պահպանված է եւ այդտեղ հիմնականում կատարվում են օրգան պահպանողական վիրահատություններ, այսպես ասած, այսինքն մենք դեֆորմացիաները շտկում ենք, անատոմիան շտկում ենք առանց որևէ սեգմենտ կամ հեռացնելու կամ իրանց ֆունկցիան խանգարելու, հակառակը ֆունկցիան վերականգնվում է։ Մեծահասակների մոտ, երբ որ արդեն ոսկրային խտության կորուստա գնում, երբ որ գնում է աճառային հյուսվածքի դեգեներացիա, աճառի քայքայում, շատ դեպքերում դեֆորմացիաների ուղղման ժամանակ, խոսքը վերաբերվում է ծանր դեֆորմացիաներին, դեֆորմացիաների ուղղման ժամանակ մենք ստիպված ենք լինում որոշակի, այսպես ասած, զողությունների գնալ, հա, այսպես հեռացնում ենք աճառը, այդ տեղամասում կոնկրետ հոդերում առաջացնում ենք հոդերի արթրոդեզ, այսպես ասած, այդ հատվածում պացիենտը կորցնում է շարժունակությունը հոդի։ Դա գալիս է նրանից, որ խնդիրը արդեն բավականին բացի թողի վիճակում է։ Եվ դրա համար այստեղ հարցը ծագում, շատերի մոտ իհարկե այդ հարցը ծագում են երիտասարդների, երբ կարելի է վիրահատվել, հա, երբ կարելի է վիրահատվել։ Ու տեսեք, այստեղ եթե ընդհանրացնենք, կարելի է ասել, որ եթե կա մեկ մատի դեֆորմացիա ընդամենը, խոսքը չի վերաբերում մի ոտնաթաթի, թե երկու, թեկուզ երկու ոտնաթաթում կա մեկ մատի դեֆորմացիա ընդամենը, առաջին մատի դեֆորմացիա հալյուքս վարգուս, այստեղ իհարկե բուժումը միայն վիրահատական է, պարզ է, որ այստեղ որևէ կոնսերվատիվ եղանակ չի օգնելու, բայց հրատապության հարց իհարկե չկա։ Սակայն եթե առաջին մատի դեֆորմացիայի հետ միասին դուք նկատում եք, то есть պացիենտների մոտ սկսում է նկատվել հարակից, երկրորդ կամ երրորդ մատերի դեֆորմացիա, դա արդեն ահազանգ է, այսինքն նշանակում է, որ լայնակի կամարը ամբողջությամբ վերափոխվել է, լայնակի կամարի կոլապս է առաջացել եւ այս դեպքում միանշանակ պետք է գնալ։ Եվ որքան շուտ այնքան լավ։ Այո։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես վստահ եմ, որ գոնե մեկ ռադիոլսողի մենք ուղղորդեցինք եւս մեկ անգամ նայել ոտքերին եւ հասկանալ, որ արդեն ժամանակը հասունացել է։ Շնորհակալություն, սիրելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ հյուրընկալել էի Միքայելյան համալսարանական կլինիկայի Աջափնյակ բժշկական կենտրոնի եւ Հույքմոր կլինիկայի օրթոպեդ վնասվածքաբան Սեդրակ Նարիմանյանին։ Ես Տաթևնա Մարաքելյան, շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք մյուս շաբաթ, ցտեսություն։